Բարև ձեզ, Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստադեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Արևմտյան Հայաստանի Գարինի ժայռափոր ցամփարանները զբոսաշրջային վայր կդառնան։ Ադրբեջանական զինյալ ուժերը թաժանություններ իրականացուցած և ոգեշնչված լալով իր քերակույն գլխավոր հրամանատարեն Հայաստանի Հանրապետության մարդու իրավունքներու պաշտպան։ Ստեփանագերդի մեջ մարզատահլիճ կկառուցվի։ Թուրքիայի հրթեհները բադահական չէին, միակ դժողը եղավ փնությունը, Դիրան Լեկմագոզյան։ Արցախի օկուպացված զարասներուն մեջ ադրբեջանցի փարփարոսները գշարունակեն մշակութային վանդալիզմը։ Արևմտյան Հայաստանի դեսարժան վայրերը։ Էլինա Դանիելյանը շախմատի Եվրոպայի չեմպիոն։ Աջակցին Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստադեսությանը։ Արևմտյան Հայաստանի Գարինի մեջ գտնվող Արարատյան թագավորության ժամանակաշրջանեն մեր օրերը հասած ժայռափոր քերեսմանոցը զբոսաշրջային վայր դարձնելու ուղղությամբ աշխատանքներն սկսեր են։ Յակուտիայի քաղաքապետարանը, որ ենթակայության տակ է ցամփարանը, գանաչապատման աշխատանքներ կատարած է բազմիցս քանցակողերու հարձակմանի ենթարկված ժայռափոր ցամփարանի շուրջը, իսկ Անդարաբադ հատվածը վերաձեր է ժամանցի վայրի։ Քաղաքապետը նշած է, որ քալոր փլուրի քերեսմանատունը, որու վրա կան նաև ամրոցի ավերակներ, գպացվի դեղացի և օդարի երկրյա զբոսաշրջիկներու համար։ Գարինեն մոտ 20 կիլոմետր հեռավորության վրա ու մութի մեջ թաղամասի ժայռոտ տարածքի մեջ քոյացած քալոր փլուրի ժայռափորի քերեսմանոցը ենթադրաբար կառուցված է մեր թվարկութենեն առաջ 800 թվականին։ Ամրոցի ավերակներով փլուրի ստորոդին գտնվող ժայռափոր քերեսմանոցը և քարանցավը Գարինի ամենահին պատմական արժեքներն են։ Հայաստանի Հանրապետության մարդու իրավունքներու պաշտպանն առանձնացուցած է Ադրբեջանի նախագահի CNN Թուրքիա օգոստոսի 14-ի արձազրույցի և օգոստոսի 16-ին Քարվաջարու Փերձոր անոր այցերու ելույթի այն հատվածները, որոնք հայադյացություն ու թշնամանք կբարունագեն և հայերեն ու անգլերեն լեզուներով ուղարկած է Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի բոլոր պատգամավորներուն, գործադիր իշխանության և իրավապահ մարմիններուն, ինչպես նաև հասարակական կազմակերպություններուն։ Արման Թաթույանը նշած է հետևյալը. Հարցն այն է, որ այդ ելույթներով գարաչացնե ադելություն ողջ հայ ժողովրդի, Հայաստանի և Արցախի բնակչության նկատմամբ, անոնցմով գդրվին սպառնալիքներ, գկատարվին վիրավորական ու թշնամանք փորփոքող արդահայտություններ։ Այդ ելույթները գխաթարեն խաղաղությունը, իսկ հայկական կողմի զինվորականները ու քաղաքացիական անձերու նկատմամբ ադրբեջանական զինված ուժերու թաժանություններու, այդ թիվին քլխադումներու, խոշտանգումներու ու սպանություններու փաստերը կվկայեն, ադրբեջանական զինված ուժերը անոնք իրականացուցած են ոգեշնչված լալով իրենց քերակույն գլխավոր հրամանատարեն։ Ստեփանագերդ քաղաքի Մաշտոցի 9 հասցեին գվերակառուցվի Սամբոյի և Ցյուտոյի մարզաթահլիճը, այս մասին Արցախ պրեսի թղթակիցի հետ զրույցի ժամանակ ասած է Արցախի Հանրապետության քաղաքաշինության նախարարության մամուլի պատասխանատու Մարթա Դանիելյանը։ Արցախի Հանրապետության քաղաքաշինության նախարարության նախագծային առաջադրանքով նախատեսված է այդ հասցեին գտնվող Դադիկ Պապիկ հանդիսություններու սրահը վերահատակագծել որպես Սամբոյի և Ցյուտոյի մասնակիտացված մարզաթահլիճ։ Ներգաթրությամբ ընթացքի մեջ են քանթման աշխատանքները, նշած է Մարթա Դանիելյանը։ Մեր զրուցակիցի տեղեկացմամբ շինարարությունը գիրականացնե Elnardi SB ընկերությունը։ Western Armenia TV եթերով թուրքակետ Դիրան Լոկմագոզյանը վերլուծեց Թուրքիայի մեջ փրկված հրթեհներու իրական պատճառները և անոնց մեջ փխող հետևանքները։ Անդրադարձավ Թուրքիայի խորհրդարանի մեջ ընդունված օրենքներուն, որ մեր յետքի պրև թե պատահականը սկսած է հրթեհները։ Հարցազրույցի ամբողջությամբ կարող եք դիտել մեր գայքին և YouTube-յան պաշտոնական ալիքով։ Ադրբեջանցի պարպարոսները գշարունակեն մշակութային վանդալիզմը Արցախի օկուպացված տարածքներուն մեջ, ավիրելով ոչ միայն հայկական եկեղեցիները, խաչքարերը, Արցախյան ազատամարտին նվիրված հուշահամալիրները, հայկական քերեսմանատուները, այլև երկրորդ աշխարհամարտին նացիզմի դեմ գրված հայ մարշալներու արձանները։ Մասնավորապես Արցախի Հադրութի շրջանի մեծ մաս թաղեր քյուղին մեջ ադրբեջանցիները ոչնչացուցած են ԽՍՀՄ ավիացիայի մարշալ ծնունդով արցախցի Արմենակ Խամպերյանցի արձանը։ Դեղեկությունը գահայտնի է world.karapagh-records.info հարթակը, որը գբացում է Ադրբեջանի ռազմական հանցագործությունների մասին։ Գայքը գնշե, որ մարշալ Խամպերյանցի արձանը բղձելու փաստը հայտնի դարձած է 2021 թվականի հուլիսին կատարված արփանյագային լուսանկարներեն։ Նախքան պատերազմը կատարված արփանյագային լուսանկարներուն մեջ կերևի, թե մարշալի արձանը, թե դուն թանգարանի տարածքին մեջ գտնվող MiG-17 գործանիչը։ Սակայն, արդեն պատերազմի ամիսներ ետ կատարված լուսանկարներուն մեջ, նույն տարածքին գպացակայի Արմենակ Խամպերյանցի արձանը, իսկ անոր MiG-17 գործանիչը, մասամբ ճարտված է կողքին ետված, նշած է գայքը։
Արևմտյան Հայաստանի Տերևովայի Չրվեժը այն լավօրինակներ են եթե որքան արդարացերն է փնությունը եւ չխախտվիր անոր ամբողջականությունը։ Տերևովայի Չրվեժը, որը ժողովրդի շրջանին հայտնի է նաեւ որպես հարսի աղբյուր, յուրահատուկ վայրանոց համարով կերգցանգանան գդրվիլ ամարվադակեն եւ քաղաքի աղմուգեն։ Ժամանակակից աշխարհին, որտեղ բնությունը գտալանեն հանուն վարձատարածքներու, ծուրը գոկտակորձեն կոմերցիոն նպատակներով, իսկ անդարները գոչնչացվին։ Գրեթե անհնար դարձած է բնության մեջ սկալ ծուրի ցայնը եւ հողի հոդը։ Դերսիմի աշխարհակրության մեջ թերգան տարածքներ, որոնց կարողացած են պաշտպանվել։ Այդ վայրերեն մեկը Տերևովայի Չրվեժն է։ Ամառը Չրվեժը զովություն գաղորդ է շրջապատին, իսկ ցմերը Չրվեժի ծուրերեն կոյացած ցարցաթաշտը տեսողական խրախճան կստեղծե։ Հարկերի հայրենագիցներ, եթե մտադիրեք այցելել Արևմտյան Հայաստան, ապա այս վայելեք իսկական վայրն է։ Գրոսմայստեր Էլինա Դանիելյանը նվաճեց շախմատի կանանց Եվրոպայի անհատական չեմպիոնի դիտղոսը, առաջինը հայկական շախմատի պատմության մեջ։ Ռումինիայի մեջ անցկացված մրցաշարի վերջին թուրին Հայաստանի հավաքականի առաջադարը սպիտակ ֆիգուրներով մրցեց Էստոնիայի ներկայացուցիչ Մայի Նարվայի հետ եւ առավելության հասավ 40-րդ քայլին։ Ան 11 հնարավոր են վաստակեց 9 միավոր, 7 հաղթանակ եւ 4 ոչ ոքի։ Էլինա Դանիելյանը ընդգես միավոր ետ մնաց ուկրաինացի Յուլիա Օսմագը, որը քիչ առաջ ոչ ոքի ավարտեց Սպարտյան վրացի Պելա Խոդենաշվիլի հետ։ 43-ամյա Էլինա Դանիելյանը 2001 թվականին դարձած է արագ շախմատի Եվրոպայի անհատական չեմպիոն։ 2003 թվականին Հայաստանի հավաքականի գազմին մեջ դարձած է Եվրոպայի թիմային չեմպիոն, 2011-ին Եվրոպայի անհատական առաջնության բրոնզե մեդալագիր։ Արևմտյան Հայաստանը գշնորհավոր է հայ շախմատիստուհին, մաղթելով նորանոր հաղթանակներ։ Հարկելի հայրենագիցներ, Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստաընկերությունը կշարունակե իր հայաբահբանական եւ հայրենաճանաչողական առաքելությունը։ Մեր աշխատանքի յուրօրինակ քննադատականն է ցերգոմե հաղորդակրությունները։ Այս տարիներու ընթացքին մեր հեռուստաընկերությունը ցկտած է հաղորդել բացահայտ լրատվություն, անդրադառնալ աշխարհով սփռված մեր դարակիր հայրենագիցներուն եւ ներկայացնել մեր հայրենիքը։ Այս դժվարին աշխատանքը նոր մակարդակի հասցնելու համար մենք ունենք բոլորի աջակցության գարիքը։ Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստաընկերությունը յուրաքանչյուրի կողքին է եւ կշարունակի ելնել մեր հայրենիքի չմարող ցայնը։ Միասին կարող ենք ավելին։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը, հաջորդին թեզի կներկայացնենք Երևանի Պետական Կամերային Երգչախումբի կատարողությամբ «Հորոմ հորոմ» ստեղծագործությունը։ Տեսալովակյան ողջական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։